Եթե սիրում եք մարգարտյա զարդեր, այս պայուսակը եւս շատ կսիրեք։ Գործում եմ հերթական շքեղությունը, պատրաստված երկու տեսակ ուլունքի համադրությամբ։ Նայիր վիդեոն մինչև վերջ, որպեսզի գնահատես վերջնական արդյունքը։ Առիթից օգտվելով ուզում եմ պատասխանել այն հարցին, թե ինչու եմ էջում պասիվ։ Իրականում պասիվ չեմ։ Պարզապես անընդհատ պատրաստվում են այն մոդելները, որոնք հիմնականում կրկնվում են։ Իսկ էջում տեղադրել անընդհատ նույն պայուսակից, կարծում եմ, այդքան էլ հետաքրքիր չէ։ Եվ հավատացեք, եթե առիթ է լինում պատրաստել ինչ-որ պայուսակ, որը պետք է լինի նոր գույնով կամ ինչ-որ նոր ձևով, ես երբեք այն բաց չեմ թողնում, ինչքան էլ որ լինեմ ծանրաբեռնված։ Իսկ այստեղ ավարտում եմ պայուսակը և ինձ մնացել է ավելացնել ուսից կախելու երկար շղթան, կախազարդը և վերջ։ Ստացանք բազային այս մոդելը, որը շատ սիրված է և իմիջիայլոց բավականին տարողունակ։ Իսկ մանեկենի վրա միգուցե ավելի հեշտ լինի պատկերացնել իր իրական չափերը։ Չմոռանաս թողնել քո կարծիքը մեկնաբանություններում, ինձ համար դա շատ կարևոր է։ Իսկ եթե առաջին անգամ ես էջում և դեռ չես տեսել իմ մյուս աշխատանքները, անպայման նայիր։ Էջում կան ներկայացված տարբեր մոդելներ, տարբեր գույներով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել, որ մինչև վերջ մնացիր և դիտեցիր վիդեոն։ Դեռ կհանդիպենք։